Օրվա լրահոսը ձեզ է ներկայացնում Էպիկենտրոնի աշխատակազմը՝ տաղավարում Քրիստինե Սուկյասյանն է, բարի երեկո։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանն այցելել է Վայոց ձորի մարզ, նա եղել է մի քանի գյուղում և ծանոթացել խնդիրների հետ։ Գետաբ գյուղը գազիֆիկացվում է, իսկ Գլաձորում կառուցվում է ջրագից, որը գյուղացիներին ապահովելու է 24 ժամյա ջրամատակարարմամբ։ Կառավարության ղեկավարը հանդիպել է նաև մարզի խաղողագործների և մթերողների հետ։ Այս տարի մթերող ընկերությունները խաղողը էժան են գնելու, քանի որ գինու և կոնյակի արտահանման խնդիր ունեն։ Վարչապետը հանձնարարել է քայլեր ձեռնարկել գյուղացու բերքը շահավետ տարբերակով մթերելու համար։ Հին Արենի գինու գործարանն է, հիմա ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած և արտադրական նոր թափ ստացած։ Սեփականատերը նոր է, մոտ 3.5 միլիոն դոլար ներդրում է արվել։ Սովետական սարքավորումները փոխարինվել են ֆրանսիական և իտալական սարքերով։ Գինեգործը նույնպես ֆրանսիացի է, գործարան ունի խաղողի սեփական այգի, սակայն մթերելու նաև գյուղացու բերքը։ Նախնական նախատեսում ենք արտադրել մոտ 250,000 շիշ, բայց բարձրորակ գինիներ։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը այցելել է հետաքրքրվելու համար, թե ինչ ծավալի արտադրանք է տալու Արենի գինու գործարանը, քանի աշխատատեղ և ինչ խնդիրներ ունի։ Հովիկ Աբրահամյանը կարևոր է համարում, որ գործարանն աշխատում է նոր մեխանիզմներով։ Ինչքան ծառայություններ ունեք սրանցից։ Դե մոտավորապես 300,000։ Գործարանի մարանում կառավարության ղեկավարին ներկայացում են պատրաստի արտադրանքը, որը շուտով տեղ կգտնի արտաքին շուկայում։ Վարչապետն անկեղծ անում է, համն ու հոտը գրավիչ է և կարող է դրսում հաջողություն ունենալ։ Արդեն սկսել են Կանադա, Ամերիկա և ցանկություն ունենք Եվրոպա, բայց կաշխատենք և տեղում։ Գյուղնախարար Սերգո Կարապետյանն ուրախացնում է, մարզի գյուղատնտեսությունը զարգանում է, հատկապես Արենի տեսակի խաղողը առատ է լինելու, հավաստիացնում է նախարարը։ Մթերող կազմակերպություններն էլ պատրաստ են գնել խաղողի ամբողջ բերքը։ Մարզում մենք խնդիրներ չենք ունենա, սեպտեմբերի կեսերից երևի կսկսվի բերքահավաքը և մթերման աշխատանքները։ Գյուղերի զարգացման ծրագրի շնորհիվ Վայոց ձորի Գետաբ գյուղը շուտով ամբողջությամբ կգազիֆիկացվի։ Նախկինում բնակիչների կեսն է գազ ունեցել։ Գյուղապետի խոսքով խմելու ու ոռոգման ջրի խնդիր չունեն, բայց ունեն այլ խնդիր։ Ունենք փողոցների բարեկարգման խնդիր։ Գազատարի շինարարությունը շուտով կավարտվի։ Ծրագիրն արժե մոտ 90 միլիոն դրամ։ Գյուղապետի խոսքով Գետաբը բերքի խնդիր չունի, լոլիկ, դեղծ ու սոխ է մշակում, ունի 2400 բնակիչ, մարզում էլ երկրորդն է մեծությամբ։ Գյուղի ավանդույթներից է ընկույսի ծառի հովին չկանգնել, ասում են լավ նշան չէ։ Գետաբում վարչապետին դիմավորում են աղու հացով և հայկական երկու պարով։ Գյուղացիները վարչապետին տեղեկացնում են գյուղի խնդիրների մասին։ Դիալեզի սարքավորման խնդիր ունեն, Եղեգնաձորում կա, սակայն տեղադրված չէ։ Վարչապետը խոստանում է շատ արագ լուծել հարցը։ Հովիկ Աբրահամյանի հաջորդ կանգառը Հայաստանի ամենամեծ գյուղն էր, Մալիշկան։ Գյուղում 32 կիլոմետրանոց նոր գազատար է անցկացվում։ Մալիշկան հիմա 30%-ով է գազիֆիկացված։ Մի քանի տեսակի մունաբա, կոմպոտ և պահածո, դրանք այն արտադրանքն է, որը տալիս է Եղեգնաձորի պահածոների նորաբաց գործարանը։ Դեռ չեն արտահանում, բայց մտածում են այդ ուղղությամբ։ Ունենք արդեն արտադրված 270,000 սպառողական տարա, շուրջ 10 տեսականի, ունենք 240 աշխատակից։ Կառավարության ղեկավարը ծանոթանում է գործարանի աշխատանքային պրոցեսին և արտադրության ծավալին։ Վարչապետը այցելել է նաև Գլաձոր, որտեղ 8.8 կիլոմետրանոց ջրագիծ է կառուցվում, 375 միլիոն դրամ ներդրում է կատարվել։ Գյուղը տարիներ շարունակ գրեթե ջուր չի ունեցել, բայց նոր ջրագծի շնորհիվ բնակիչները 24 ժամյա ջրամատակարարում կունենան։ Այս տեմպերով եթե աշխատենք, կվերջացնենք մինչև այս տարի դեկտեմբերը։ Խաղողի մթերման պայմանների հետ ծանոթանալու համար վարչապետը հանդիպեց Վայոց ձորի խաղողագործների և մթերող ընկերությունների հետ։ Այս տարի խաղողի առատություն է սպասվում, մոտ 5100 տոննա բերք կլինի, ասում է գյուղ նախարարը, սակայն առաջարկը պահանջարկից ավելի է մոտ 400 տոննայով։ Նախարարն ասում է, մթերման գինը նվազելու է, որովհետև մթերող կազմակերպությունները խնդիրներ ունեն։ Խաղողագործներն էլ ասում են, գոնե անցած տարվա գնով 220 դրամով մթերեն։ Վարչապետը ընդունում է, որ մթերման խնդիր կա, սակայն դա պայմանավորված է Ռուսաստանի շուկայի հետ, քանի որ նախորդ տարի կոնյակի և գինու արտահանումը զգալի նվազել է։ Նաև մենք վերամշակողների կարծիքը նույնպես հաշվի առնենք, նաև ֆինանսական հնարավորությունը և այսօրվա իրավիճակը։ Հասկանալի է, որ դե լավ, հիմա որ դու ասում ես 280 դրամ և մթերողը չի ընդունում, ի՞նչ եք անելու դա։ Խաղողագործներն էլ ասում են, որ խաղողի որակը կվատանա տարիներ անց, էլ արդեն չի լինի հայտնի Արենի տեսակը։ Մթերողն էլ ասում են, որ կարող է 190 դրամով մթերել։ Դեռ անցած տարի գնաց խաղողից պատրաստած միլիոնավոր լիտրերի գինին ու կոնյակը դեռ մարանում է։ Բանկի
Վարչապետը շեշտում է, պետք է այնպես արի, որ գյուղացուն ձեռնտու պայմաններով մթերվի խաղողը, սակայն ոչ մթերողների հաշվին։ Օրեր անց գյուղատնտեսության նախարարը կառավարության առաջարկություն կանի, ամփոփելով այցը վարչապետը համոզված է, որ Վայոց ձորի գյուղերի խնդիրները գնալով պակասում են։ Արամ Արարատյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ այսօր տեղի ունեցել խորհրդակցություն Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունում իրականացվելիք աուդիտի եւ էներգետիկ համակարգում հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի սահմանած սակագների հիմնավորվածության եւ հնարավոր բարելավման մասին միջազգային խորհրդատվական ծառայություն մատուցող ընկերություններին ուղարկված հրավերների արդյունքների վերաբերյալ։ Էներգետիկայի եւ բնական պաշարների նախարար Երևան Զախարյանը ներկայացրել է ռուսական կողմի հետ համատեղ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունում իրականացվելիք աուդիտի նախապատրաստական աշխատանքի ընթացքը։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը տեղեկացրել է միջազգային խորհրդատվական ծառայություններ մատուցող ընկերությունների ներկայացրած առաջարկների փաթեթի մասին, նշելով, որ դրանք արդեն ամփոփվել են եւ առաջիկա օրերին ուղարկվելու են կառավարության աշխատակազմ։ Լեհաստանի Վրոցլավ քաղաքի քաղաքային խորհրդի որոշմամբ Վրոցլավի կենտրոնում գտնվող Ստարեմիաստո թաղամասի Դոմինիկյան եկեղեցու հարևանությամբ եւ Կլեմենզյանից կուփողոցի վրա գտնվող հրապարակ անվանակոչվել է հայկական։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի ծառայությունը հայտնել է, որ այդ հրապարակում տարիներ առաջ տեղադրվել էր հայկական խաչքար։ Արևմտյան Հայաստանի Մուշ քաղաքում չնայած քրոնական դժվարություններին մեր հայրենակիցները հայրենակցական միություն են բացել։ Նպատակ ունեն պահպանել հայկական մշակույթը, հայերեն սովորեցնել հայ երեխաներին։ Միավորված մշակույթները այս տարի առաջին անգամ մասնակցել են նաև համահայկական խաղերին։ Արևմտյան Հայաստանի Մուշ քաղաքում հայրենակցական միություն բացելը մեծ ռիսկի հարց է, ասում է Տարոն Մուշ հայրենակցական միության փոխատենապետ Գևորգ Չալրշը։ Տեղաբնակները կրոնամոլ են, բայց մի խումբ հայեր իրագործել են մեկ հարկի տակ միավորվելու գաղափարը։ Նարգին նմադակը ինքզինքի հայ զգացողները ուզում են թողքան, անդամլան եւ իրար ջանչնան, ծանոթանան, ինչ գրնանկնեն այդ երկրի մեջ, Սասունի մեջ, Մուշի մեջ, Լիկանագերդի մեջ։ Մուշում բնակվող հայերը հիմնականում ահմեդականություն են ընդունել։ Քաղաքում եւ շրջակա տարածքներում կա մոտ 40,000 հայ։ Նրանց 90% մայրերը հայ են, 10% հայրերը։ Տարոն Մուշ հայրենակցական միությունում միավորել են հենց կրոնափող եղած հայերին, հայոց լեզվի դասընթացներ անցկացրել։ Իրենց ազգությունը նրանք ընդունում են, ընտանիք կազմելուց էլ ձգտում պահպանել։ Քրիստոնյա եւ իսլամացած հայերը, մանամանդ իսլամացած հայերը իր երեխաները ամուսնացած ժամանակի թե աղջիկլան է, թե դղալան է, անպայման Սասունեն մինչև Մուշ, մինչև Դիկրանագերդ, մինչև Բատման գբդդի, որ մի ընտանիք հայ մը գտնե իր երեխաները իրենց հետ ամուսնացնել։ Չնայելով հնարավոր ճնշումներին, կյանքին սպառնացող վտանգի առկայությանը, հայրենակցական միությունը գործում է։ Հային պետք է ճանաչել միայն ազգությամբ, այս համոզմանն է Արևմտյան Հայաստանի պետական կառույցների ներկայացուցիչ Սիմոն Տարոնյանը։ Կրոնական հարցերի մասին պետք է մոռանալ։ Մենք իդեք հոնդեղը Աբդուլհամի ժանանակի քահանի հայք Թրնասալ Իսլամասար, ինչպես իրեն կյանքը գարանտի չկա, դրա համար քահանի շատ գյուղեր են Թրնալ Իսլամասան եւ առաջին քանի 100 տարի մենք իդեք սեղախումբը կա։ Իդեպ Մուշի մեր հայրենակիցները արևմտահայերեն դասագրքերի կարիք ունեն։ Ցանկալի է, որպեսի Հայաստանի կառավարությունը կարողանա աջակցել նրանց։ Հասմիկ Օհենյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Օգոստոսի 17-ից 23-ը ծաղկարձորում անցկացվելու բազե ամենամյա երիտասարդական հավաքը։ Այն համախմբելու է մոտ 500 երիտասարդի, որոնք մրցելու են մշակութային, մարզական, ինտելեկտուալ խաղերում, հանդիպելու են հասարակական քաղաքական գործիչների հետ։ Միջոցառման կազմակերպիչը Հայաստանի երիտասարդական հիմնադրամն է։ Մասնակիցները բացառապես ընտրվում են մրցութային կարգով։ Ունենք մենք ջոկատներ բոլոր մարզերից, ունենք ջոկատ Ջավախքից, ունենք երկու ջոկատ Արցախից եւ ունենք Սփյուռքից ջոկատ։ Ինչպես են ընտրվում մասնակիցները։ Յուրաքանչյուր մարզում, օրինակ բերենք մարզի վրա, յուրաքանչյուր մարզում անցկացվում է մրցույթ, որի հետևանքով ընտրվում է լավագույն երգողը, լավագույն պարողը։ Ալեպի հայկական ծերանոցում օգոստոսի 9-ին տեղի ունեցել խաղողորնեկի արարողություն, արարողությունը կատարել է Սուրբ Մաշտոց Ակահանա Արաբաթլյանը։ Հայկական ծերանոցի անդամները խնամակալների ներկայությամբ մասնակցել են արարողությանը։ Միջազգային լուրերը կներկայացնի Սոնա Աղբալյանը։ Եվրասիական տնտեսական միության եւ Ղրղստանի միջև սահմանները կբացվեն օգոստոսի 12-ին։ Ժամը 8-ից 10-ը Ակժոլ ավտոճանապարհային անցակետը ժամանակավորապես դադարեցնելու է Ղրղզաղազախական պետական սահմանը հատող մարդկանց մեքենաների ու բեռների սահմանային հսկողությունը։
Ադրբեջանում լրագրող Ռասիմ Ալիևին մահաց ուծեցել են մարդիկ, որոնք ներկայացել են որպես ֆուտբոլիստի ազգականներ, որին սոցցանցում քննադատել էր Ալիևը։ Դրանից հետո լրագրողն ու ֆուտբոլիստը հեռախոսազրույց են ունեցել եւ կարգավորել խնդիրը, բայց ավելի ուշ լրագրողին զանգահարել է ֆուտբոլիստի եղբայրը եւ պայմանավորվել հանդիպել։ Երկու անհայտ անձ կրակել են Ստամբուլում Միացյալ Նահանգների հյուպատոսության շենքի վրա եւ փախել, երբ ոստիկանությունը պատասխան կրակ է բացել։ Հարձակումը տեղի ունեցել Ստամբուլում ոստիկանական բաժանմունքի վրա հարձակումից 1 ժամ անց։ Թուրքիան չի կարողանում լուծել նաև ներքին խնդիրները։ Խորհրդարանի ընտրությունից 2 ամիս անց կոալիցիա դեռ ձևավորված չէ։ Արդարություն եւ զարգացում կուսակցության նախագահ Թուրքիայի վարչապետ Ահմեդ Դավութոգլուն այսօր հանդիպելու է ժողովրդահանրապետական կուսակցության նախագահ Քեմալ Քılıçdaroğlu-ի հետ։ Հանդիպման ժամանակ քննարկվելու է կոալիցիոն կառավարության ձևավորման հարցը։ Արդարություն եւ զարգացում կուսակցության եւ ժողովրդահանրապետական կուսակցության պատվիրակությունները մինչեւ հիմա ունեցել են 5 առանձին հանդիպում եւ ընդհանուր առմամբ բանակցել 35 ժամ։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման հայտարարել է, որ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն սխալ դիրքորոշում ունի Իրանի հետ միջուկային գործարքի վերաբերյալ։ Նախագահը նշել է, որ Իսրայելի վարչապետին բազմիցս խնդրել է ներկայացնել իրական ծրագիր այն նպատակներին հասնելու համար, որոնց թույլ է տալիս հասնել համաձայնագիրը, բայց մինչև այսօր սպասում է այդ ծրագրին։ Սոնա Աղբալյան, Էպիկենտրոն։ Հայկական քարերն արվեստի իտալական ուղղության մեջ երկրաբան Սարգիս Հովելյանը քարերի նկատմամբ սերը որոշել է արտահայտել ֆլորենտական խճանկարներ ստեղծելու։ Հովելյանը պատկերներ է ստեղծում տարատեսակ քարերի մշակման միջոցով։ Վարպետն ինքնուս է 2009-ին, երբ սկսել է աշխատել, անգամ տեղյակ չի եղել արվեստի այս ուղղության գոյության մասին։ Կիսաթանկարժեք եւ գունավոր քարերը Հովելյանը հավաքում է Հայաստանի հանքավայրերից։ Առաջին մասնագիտությունը երկրաբանությունը նրան օգնում է տարբերել քարերը եւ մշակել դրանք հատուկ տեխնոլոգիայով։ Ֆլորենտական խճանկարի հայկական նմուշներին կարելի է ծանոթանալ նկարիչների միությունում բացված ցուցահանդեսում։ Բնական քարերի խանութ կա։ Իրանք շատ խնդրեցին, առաջարկեցին, որ իմ նկարները, երկու նկար ես տվել եի իրանց մոտ, ու գինը դրված էր 400,000 դրամ։ Հարցնողներ լինում է, բայց առնող ոչ։ Հայաստանում երևի հնարավորություն չկա այդ չափով մարդիկ, որ փող կարողանան տան 400,000 դրամով ինչ որ ֆլորենցիան խճանկարով, որը որ անհայտ մի մարդ ինչ որ մի բան արել է, վճարեն այդքան փող։ Պատահարների եւ սպանությունների պարբերաբար լուսաբանումը կարող է ընկճախտ առաջացնել։ Հոգեբան Աննա Բադալյանի կարծիքով լուրի ուռճացված չափազանցած ներկայացումը ոչ միայն պրոֆեսիոնալ չէ, այլև կարող է բացասաբար ազդել հասարակության խոցելի խմբերի, հատկապես երեխաների հոգեբանության վրա։ Հոգեբանն ընդգծել է, հատկապես ինքնասպանությունների լուսաբանումը կարող է պատճառ դառնալ, որ երեխաները դրա փորձն անեն։ Հոգեբանը հորդորել է լրատվամիջոցներին զերծ մնալ նման տեղեկության առատությունից։ Տխուր նյութերը այնքան ավելի այսպես էֆեկտ տալու համար եւ այլ այնքան անհարկի մագդիրներ են օգտագործում, որ արդյունքում նույնիսկ հոգնում են ու տեղեկատվությունն էլ արդեն հետաքրքիր չի լինում, մնում է միայն ինֆորմացիայի տխուր տեսակը ու կիսատ, որը կարող է այդ մարդի ելնելով այդ կանթերցողից զարգացնել այսպես VF-ը նրա սեփական երևակայության մեջ ու արդյունքում ստացվի, որ ստացվում է այնպիսի տեղեկատվություն, որը իրականության այդքան էլ մոտ չի։ 26-ամյա ծննդկան Մերի Մարգարյանի եւ նրա մահացած նորածնի գործի նախաքննությունը շարունակվում է։ Մինչև կլինի դատաբժշկական փորձականության վերջնական եզրակացությունը, ծննդկանի հարազատները կատարվածի համար մեղադրում են Շենգավիթ բժշկական կենտրոնի բժշկուհի Շուշանիկ Բախշյանին։ Պարացետամոլ օրեր շարունակ սա է եղել 26-ամյա Մերիի նշանակումը, որ ծննդկանի բարձր ջերմաստիճանի դեպքում արել է Շենգավիթ բժշկական կենտրոնի մանկաբարձ գինեկոլոգ Շուշանիկ Բախշյանը։ Շուշանիկը ասել էր, որ բժշկուհին ասել էր, որ 500 միլիգրամանոց պարացետամոլ խմի, ջերմությունդ կանցնի, երևի վիրուսը ամբողջ քաղաքը տարածված է, 4 օրը ինքը 4-րդ օրը թուլանում է։ Մի քանի օր շարունակ ծննդկանը ջերմել է, շարունակ վատացել է, պատասխանը նույնն է եղել։ Իսկ վերջին օրերին արդեն, ինչպես տեղեկացնում է մահացած ծննդկանի հարազատները, բժշկուհին զանգերին չի պատասխանել։ Մերիի հարազատներն ալևս չեն սպասել բժշկուհու արձագանքին ու նրան տեղափոխել են Շենգավիթ բժշկական կենտրոն։ Նույն հանդարտությունն ու անտարբերությունը շարունակվել է նաև հիվանդանոցում, ասում են Մերիի հարազատները, ավելին, այնինչ տեսել են պարզապես ապշեցրել է։ Նման կոպիտ անձնավորություն ես երբեք միջերմա չեմ տեսել։ Ուրեմն ինձ հերու էին պահում, որ ես չխոսեի, բան չանեի, աղջիկաս խնդրանքով իհարկե, ինձ թույլ չէր տալիս, որ մոտիկանայի, ասեց, ես հարսանիք եք եկե, ասես 12 հոգով եկել եք, կարող է հարսանիք է, ես հերու էի ընդունարանում, ասի չմոտենամ, որ վրթոված է ինքս, ասի ոչի բան չասեմ,
Մի խոսքով, անալիզ բան վերցրել են, պաթոլոգիա չկա, բայց ութուվ կեսա տակությունը, էլի, պաթոլոգիա չկա, լավ ես, մերի մի հատ ուշքի արի, քեզ մի հատ հավաքի, այսինչ դբան ես սարքե, այսինչա մի խոսքով սենց, շատ կոպի։ Թե ինչու այլ բժիշկ չի մոտեցել, բացատրությունը ևս զարմացնում է։ Համոզվեցի ու մի քանի հոգի էլ իրոք ասում են, դա չեմ կարող ասել հավաստի լուրերը, ուրեմն իրանց մոտ գիծ ա դրած, այսինքն եթե հիվանդը այս բժիշկին ա, իր սեփականությունն ա, ոչ մի բժիշկ իրավունք չունի խառնվի։ Երբ տեսել են, որ կորցնում են Մերին, հարազատները նրան տեղափոխել են Էրեբունի բժշկական կենտրոն, սակայն բանը բանից անցած է եղել։ Հենց այստեղ նախ մահացել է 26-ամյա Մերին, հետո նաև փոքրիկը։ Դատաբժշկական բանը սկզնականը տվեց երկկողմանի թոքաբոր։ Երեխայի մոտ էլ ա դատավել երկկողմանի թոքաբոր։ Դա սկզբնականը մենքում։ Դեպքից մի քանի օր անց օգոստոսի 3-ին հարուցվել է քրեական գործ քրեական օրենս գրքի 130-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։ Ըստ քնչական կոմիտեի հաղորդագրության, Շենգավիթ բժշկական կենտրոնի բժշկուհի Շուշանիկ Բախշյանը ցուցաբերել է անբարեխիղճ վերաբերմունք, ինչի հետևանքով հղիության 35-րդ շաբաթում գտնվող Մերի Մարկարյանը մահացել է։ Մանկաբարձ գինեկոլոգը քրեական գործում ներգրավված է որպես վկա։ Շատ կարևոր հանգամանք է, որ մեր մտահոգության տեղիքն է տալիս, նույնիսկ եթե 39-4, 39-6 աստիճան ջերմությունով 23 ամսի 23-ից մինչև 26-ը փաստացի հիվանդանոց ընդունվելը, Մերի Մարկարյանը ունենում է ջերմություն, ըստ բժշկի հայտարարության պաթոլոգիա չկա, ապա ի՞նչն է խանգարել, որպիսի վերջինս ենթարկվեր կեսարյան հատման։ Դժողի իրավահաջորդի ներկայացուցիչը չի շտապում այլ հայտարարություններ անել։ Շատ հարցեր կան, որոնց ես այս պահին տիրապետում եմ, թե Մերի բժշկական տվյալներից, քարտի ուսումնասիրությունից և շատ հարցեր։ Ցավոք, քանի որ նախաքննություն է, ես այժմ չեմ կարող այդ հարցերի շուրջ որևէ բարձրաձայնում անել։ Իսկ Շենգավիթ բժշկական կենտրոնի մանկաբարձ գինեկոլոգ Շուշանիկ Բախշյան այս ընթացքում զլմներին տված հարցազրույցի միջոցով է միայն անդրադարձել դեպքին, նշելով. Ես միայն մեկ նախադասություն կասեմ. Ես հիմա խորցավում եմ Մերիի մահվան համար և ցավակցում եմ իր հարազատներին։ Հիմա նախաքննություն է ընթանում, փորձաքննություններ են նշանակվել, կլինի մասնագիտական եզրակացություն, դրանից հետո, եթե մեղավորներ կան, նրանք կպատժվեն։ Այդքան բան։ Քրիստինե Սուքեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ 2014 թվականի նոյեմբերի 1-ից հետո բնակելի շենքում անմիջականորեն կառուցողից կամ պետությունից հիպոտեկով վարձու աշխատողի ձեռքբերած բնակարանի համար պետությունը վերադարձնում է նրա իսկ վճարած եկամտային հարկը վարկի տոկոսների չափով։ Ֆինանսային նախարարության ստուգումների կազմակերպման և դիտարկման վարչությամբ էլի տեղակալ Երեմ Ավաքյանի հավաստմամբ գործընթացն ակտիվ փուլում է։ Արդեն իսկ 88 դեպքով վերադարձվել է շուրջ 50 միլիոն դրամ եկամտային հարկ։ Որական ուսումնասիրվում և ընթացք է տևում 20-ից 30 դիմումի։ Օրենքի կիրառման իմաստով պետական բյուջեի ծախսերը ավելանում են, սակայն երկարաժամկետ կտրվածքով կարծում եմ այս օրենքը կբերի տնտեսական ակտիվացման և ինչը կհանգեցնի պետական բյուջեի եկամուտների աճի։ Օրենսդրական նախաձեռնության շնորհիվ տնտեսության աշխուժացում են կանխատեսում նաև կառուցապատողները, նրանց դիտարկմամբ եկամտային հարկի վերադարձի հնարավորությունը հատկապես շինարարության ոլորտի զարգացման լուրջ խթան կդառնա։ Միանշանակ ինքը կունենա դրական արձագանք տնտեսության վրա, քանի որ շինարարությունը տնտեսության լոկոմոտիվ ճյուղերից է, որը իր հետևից բերում է տարբեր ոլորտների խթանման։ Համարում ենք շատ դրական օրենսդրական նախաձեռնություն, որտեվ մեր կարծիքով դա լուրջ խթան կհանդիսանա կառուցապատման ոլորտի համար և որը նաև կբերի մեր շինարարական ինդուստրիայի զարգացմանը։ Շինարարական արտադրությունից մինչև արկայի միջոցների աշխուժացում կառուցապատողները համոզված են, որ օրենսդրական նախաձեռնության միանգամից տնտեսության առանցքային տարբեր ճյուղեր կզարգանան, միաժամանակ ստվերի դուրս կգան ոլորտում անօրինական գործողները։ Օրենքի փոփոխությունը միանշանակ կբերի ամբողջ շինարարության ոլորտի ակտիվացմանը, ինչպես շինյութերի արտադրությունը, ինչպես շինյութերի ներմուծումը, այնպես էլ բուն շինարարությունը, և եթե շինարարությունը ստվերից դուրս գա, համապատասխանաբար բոլոր այդ ոլորտները ստիպված կլինեն ստվերից դուրս գալ։ Բոլոր գործարքները արդեն լինել են ավելի շատ բանկային և ավելի շատ հայտարագրվելու են, նույնպես ամբողջ իրանց իրացումը ցույց են տալու և բերելու են նաև ստվերի պակասեցմանը այս ոլորտում։ Բնակարանային ապահովման այս նախագծի շնորհիվ ստվերից դուրս կգա նաև վարձու աշխատողների չգրանցման երևույթները, քաղաքացին ինքն առաջին հերթին շահագրգռված կլինի ամբողջությամբ հայտարարագրել աշխատավարձի իրական չափը։ Մարդկանց գնահատականությունն է բարձրացել տվյալ օրենքի ուժի մեջ մտնելու արդյունքում աշխատավարձերի իրական
ձևավորում, որպես ինստիտուտ կարծում եմ, որ կձևավորվի, որ բոլոր խտողները իրենք կցանկանան, որպես իրենց աշխատավարձը գնացվի ամբողջ ծավալով։ Նախագծի շնորհիվ հին բնակֆոնդին կփոխարինի նորը, նոր առաջարկներ ձևավորում բավարարելով պահանջարկը։ Խոսքը մասնավորապես էկոնոմ կամ մաչելի շուկայի զարգացման մասին է, ընդգծում են կառուցապատող ընկերությունները։ Կա պահանջարկ եւ այն կազմակերպությունները, որոնք մնացել են այս ոլորտում, հա, այսօր պետք է արձագանքեն, հա, այդ պահանջարկին եւ ձևավորեն այն առաջարկը շուկայում, հա, որ նաեւ համահունչ լինի այս օրենքի դրական միտումները մեր երկրում։ Օրենքի փոփոխությունը կբերի ավելի թարմ բնակֆոնդի ստեղծմանը եւ հիպոթեքային վարկից կկարողանան օգտվել ավելի շատ մարդիկ։ Ընկերությունների համոզմամբ, որ ընդրական նախաձեռնությամբ կառուցապատման շուկայում նաեւ առողջ մրցակցություն կձևավորվի, արդյունքը կլինի որակյալ անտանկ մաչելի բնակարաններով ապահովում քաղաքացիներին։ Ֆինանսային նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության կապերի բաժին։ Բուլղարիայի Սամոկով քաղաքում ընթացող բռնցքամարտի Եվրոպայի առաջնության 4-րդ օրը հաղթանակ է սկսվել հայ բռնցքամարտիկների համար։ Առայժմ ռինգ դուրս եկած մեր երկու մարզիկներն էլ հաղթանակներ են տոնել, այն էլ բացարձակ առավելությամբ։ 56 կիլոգրամ քաշային Արամ Ավաքյան իր առաջին մենամարտի առաջին իսկ ռաունդում մրցակցին ստիպել է լքել պայքարը։ Ֆինլանդիան ներկայացնող Մատի Կոտայի հետ մենամարտում Ավաքյանի հարվածից հետո պատրվել է ֆին բռնցքամարտիկի ունքը և մրցավարները կանգնեցրել են մենավարտը։ Հաղթանակ է տոնել նաև 75 կիլոգրամ քաշային Արման Հովհակյանը, որն առավելության է հասել թուրք Օսման Այդիի նկատմամբ։ Ի դեպ, սա Հովհակյանի երկրորդ հաղթանակն էր Եվրոպայի առաջնությունում, և այժմ հայ բռնցքամարտիկը զե եզրափակիչում է։ Իսկ ծանրամարտի պատանների և աղջիկների մեր պատվիրակությունը հայրենիք է վերադարձել մեդալների հարուստ ավարով 6 ոսկե, 3 արծաթե, 1 բրոնզե մեդալ։ Շվեդիայի թագավորության Լանդսկրոնա քաղաքում անցկացված ծանրամարտի միջև 15 և միջև 17 տարեկան պատանիների ու աղջիկների ծանրամարտի Եվրոպայի առաջնությունում միջև 17 տարեկան պատանիների Հայաստանի թիմը գրավել է 3-րդ տեղը, իսկ ընդհանուր հաշվարկով նվաճել 29 մեդալ, 14 ոսկե, 11 արծաթե, 4 բրոնզե։ Այսքանն ենք նախատեսել, ցտեսություն։